Երեմիա մարգարեն 23:13-ում ասում է. «Վայ նրան, որ իր տունը անարդարությունով է շինում և իր վերնատները անիրավությունով, որ ձրի բանեցնում է իր դրացիին և նրա վարձքը չի տալիս նրան, ով արդար վարձատրություն չի տալիս։ Դուք բարգավաճում եք, իսկ ձեր աշխատակիցները ինչպե՞ս են։ Նրանք կարո՞ղ են հոգալ հիմնական կենսապայմանները։ Որտե՞ղ է ձեր արդարությունը։ Միթե՞ նրանք արժանի չեն դրան։ Մտածեք այս մասին և աղոթեք Աստծուն»։ Նայենք այս վկայությունը։ Չէի կարողանում երկար քայլել, ոտքերս ցավում էին, շուտ էի հոգնում։ Դանդաղ էիք քայլում։ Նորմալ քայլում էի, բայց ոտքերս շատ էին ցավում։ Իսկ հիմա։ Հիմա ես ինձ հիանալի եմ զգում։ Կարո՞ղ եք բարձրացնել ձեր ոտքը։ Այո, կարող եմ։ Ուրեմն գնացեք այնտեղ միջանցք, դուք հիմա ոչ միայն նորմալ կքայլեք, այլև կվազեք, քույրս։ Փորձեք հիմա վազել։ Օ, նա ապաքինվել է, հիմա վերադարձեք։ Փառք Աստծուն։ Աղոթենք։ Հայր, ես աղոթում եմ բոլոր նրանց համար, ովքեր հիմա քո օգնության կարիքն ունեն, Տեր։ Ես դատապարտում եմ նրանց կյանքում եղած բոլոր չարիքները, և ես հիմա ասում եմ. «Չար, հեռացիր Հիսուսի անունով։ Ամեն»։